Գյումրիում առաջիկա այում Այդիա հիմնադրամի նախաձեռնությամբ նոր այգի կհիմնվի։ Առայժմ միայն նախնական աշխատանքներն են կատարվել։ Շառլ Ազնավուրի հրապարակի մոտակայքում գտնվող տարածքը հասածվել է տնակներից։ Պատրաստ է նաև այգու կոնցեպտը։ Ծրագիրը իրականացնում է զբոսաշրջության և քաղաքաշինության բարեգործական հիմնադրամը։ Հիմնադրամի Գյումրիի զարգացման ծրագրի ղեկավար Ելենա Մուրադյանից հետաքրքրվեցին, թե ի վերջո երբ են մեկնարկելու բարեկամության այգու բուն շինարարական աշխատանքները և երբ են ավարտվելու։ Կախված շինարարության սկզբից այս տարի հույս ունենք, որ շատ շուտով շինարարությունը կմեկնարկի և փորձում ենք անել ամեն ինչ, որպեսզի հաջորդ տարի 22 թվականի օգոստոսի դրությամբ մենք քաղաքացիների համար արդեն ունենանք գոնե հիմնական օբյեկտների կիրառելիությունը, այսինքն որպեսզի այգին բաց լինի այցելուների համար։ Ելենա Մուրադյանը չցանկացավ ասել, թե որքան գումար կծախսվի, նշեց միայն, որ այգու կոնցեպտը մշակելիս հաշվի է առնվել Գյումրիի մշակույթն ու կոլորիտը, նաև տեղի արվեստագետների կարծիքներն են լսել։ Ուսումնասիրվել են տարբեր երկրների փորձեր և ասեմ, որ ընտրվել է Գյումրվա բնորոշ տարածաշրջանի համար աննախադեպ այգի։ 7.2 հեկտար տարածք զբաղեցնող այգին մի քանի մասից է բաղկացած լինելու, կունենա կանաչ գոտի, խաղահրապարակներ, նաև կրթական ծրագրերի համար նախատեսված զոնաներ։ Այգին ոչ միայն հասարակական կանաչապատ տարածք է, այլ նաև այսպես կոչված պլատֆորմ է, որը թույլ է տալու տարբեր օբյեկտների միջոցով աշխատելով տեղի բնակիչների հետ տարատեսակ ժամանցի և նաև ինչու ոչ կրթական, հա, տարբեր ծրագրեր ունենալ, ասեմ, որ կրթական ծրագրերը տարվա կտրվածքով ունենալու են տարիքային բոլոր խմբերի համար, այգում բացվելու է այգեգործության դպրոց, որը Հայաստանի համար է լինելու որպես մոդել կանաչապատ տարածքների ճիշտ ձևավորման և հետագա խնամքի համար, պատրաստելու են այդ մասնագետներ։ Ելենա Մուրադյանի փոխանցման ատրակցիոններն արդեն հիմնականում ներգրված և պահեստավորված են Գյումրիում, այգու շահագործումից հետո 50 մարդ կաշխատի այնտեղ։ Կանաչ գոտին ևս հատուկ դիզայնով է մշակվել, 700-ից ավելի տեսակի ծառու թուփ է տնկվելու։ Այգու 70-ից 75% զբաղեցնելու է կանաչ գոտին, մնացածը ենթակառուցվածքները։ Բնապահպան Գևորգ Պետրոսյանը նշում է, եթե կանաչ գոտու համար սահմանված 70-ից 75% պահպանվում է, ապա բնապահպանական խնդիր չի տեսնում։ Ըստ հայտարարված չափորոշիչների մոտ 70% կանաչ տարածքներն են լինելու, 70-75%, այդ թիվը այգու համար մեր ունեցած բոլոր տեղերի հետ համեմատած բավականին լավ թվեր են և կարծում եմ, որ բնապահպանական առումով տեղում մենք խնդիրներ չենք ունենա։ Շատ հուսով եմ, հետո լավ է, որ այդ տարածքում մենք ունենանք նաև պատճառային տարածքներ, նախատեսվում են նման տարածքներ, դրանք նույնպես շատ կարևոր են Գյումրիում, հատկապես օդի խոնավությունը այդ տարածքում ապահովելու համար։ Այգու ամբողջական դիզայն կոնցեպտը մշակել է PNC Lab ճարտարապետական բյուրոն։ Թիմի ղեկավար Մարգարիտա Ասիրյանը ասում է, որ իրենք հաշվի են առել կլիմայական պայմանները և այնպիսի նախագիծ են մշակել, որ այգին գործի տարվա բոլոր եղանակներին։ Ձմռան ունենալու ենք մեծ ծրագիր ամենաակտիվ ու աղմկոտ հատվածում, որտեղ ամռան ատրակցիոններ են լինելու, ձմռանը կլինի Սահադաշտ մարկետ, վերնիսաժ, որտեղ կարելի է զբոսնել։ Բացի այդ ունենք մեծ թվով փակ տարածքներ, որոնք կջեռուցվեն, և սրճարաններ, և ցուցասրահներ, և այլ ֆունկցիոնալ տարածքներ, կարելի է ներսում նստել և թափանցիկ ճարտարապետության շնորհիվ զգալ այգու մասնիկը։ Այգին Փարիզ չի ունենա, հենց այդ հանգամանքը Մարգարիտա Ասիրյանի խոսքով թափանցիկություն կտա այգուն։